Արմլուրի աղբյուրները փոխանցում են, որ այսօր 14:00-ի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Ազգային ժողով է գնալու։ Նախարարը ներկայացնելու է Ազգային ժողովի «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի սկանդալային նախագիծը՝ բանակի հետ կապված։ Նշենք, որ նախագծում առկա են խնդիրներ, որ կողմ և դեմ տեսակետները խաչվում են իրար, ռիսկային է նախագիծը։ Ըստ Արմլուրի տեղեկատվությունների՝ Նիկոլ Փաշինյանը պահանջել է կոնկրետ քննարկումներ ունենալ, հասկանալ, որ նախընտրական այս փուլում նախագիծն իրենց ռեյտինգի վրա վատ ազդեցություն չունենա։ Ի դեպ, փակ նիստին մասնակցելու է Ազգային ժողովի «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը, որից ՔՊԱ-ականները պետք է պահանջեն բացատրություն նախագծի հետ կապված։ Հիշեցնենք, որ նախագծի համաձայն՝ քաղաքացիներին հնարավորություն կտրվի վճարել որոշակի գումար՝ ժամկետային զինծառայությունից ազատվելու կամ դրա փոխարեն այլընտրանքային ծառայության անցնելու համար։ Նախագծի մանրամասները պաշտոնապես դեռևս չեն հրապարակվել, սակայն, ըստ շրջանառվող տեղեկատվությունների, քննարկվում է վճարի չափը և դրա կիրառման պայմանները։ Բայց այս նախագիծը հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, օրենքներին, քանի որ Հայաստանի Հանրապետությունում զինծառայությունը պարտադիր է։ Հիմա մականունով պատգամավորը բանակում ծառայելու մենյու է առաջարկում, ինչը տարբեր փորձագետներ հակահայկական ու հակաազգային են բնութագրել։